Հիսուսի ուշանալը քո հաւատքը փորձվում է։ Եւ կես գիշերին Հիսուսը միանգամից գալիս է, եւ դու յայտնուում ես այն վիճակում, որ բաւարար հաւատք չունես։ Եւ ինչու համար տեսնում ենք, որ կոյսերը չի կարողացան երթալ փեսան դիմաւորելու։ Փեսային դիմաւորելը ինչի՞ց կախեալ է։ Լոյս ունենալուց։ Իսկ լապտերը լոյսի համար էր, բայց լապտերը որպեսզի լոյս տայ, պէտք է որ մէջը իւղ ունենայ։ Իսկ լոյսով ի՞նչ ես կարողանում տեսնել։ Կարողանում ես ճանապարհը տեսնել, ոչքը չի սայթաքում։ Դու կարողանում ես ճանապարհը տեսնել, որ քեզ կը տանի դէպի փեսայ։ Իսկ կէս գիշերին այդ մութի խաւարի մէջը դու լոյս պէտք է, չէ՞, քեզի։ Լոյս պէտք է, որ ճանապարհը տեսնես։ Բայց ո՞նց դա կիրառենք, հասկնանք մեր կեանքի մէջ։ Յիշում էք, չէ՞, Հայտնութեան գրքի 10-րդ գլխու 7-րդ համարի մէջ, որ ասում էր, որ գազանը պատերազմեցաւ սուրբերուն հետ եւ յաղթեց սուրբերուն։ Ինչպէ՞ս յաղթուեցան սուրբերը։ Յաղթուեցան, որովհետեւ իրենք չի կարողացան ճանապարհը տեսնել։ Իրենք չի կարողացան զանազանել ճշմարտութիւնը կեղծից։